Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, այսօր իմ զրուցակիցն է միջազգային փորձագետ Հովհաննես Իգիթյանը, բարև ձեզ, պարոն Իգիթյան։ Բարև ձեզ։ Ազգային ժողովի արտահերթ նիստում քվեարկության դրվեց ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որը հանրապետական կուսակցության որոշ պատգամավորների կողմից մեղմ ասած բոյկոտվեց, որոշները դեմ քվեարկեցին եւ արդյունքում ստացվեց, որ այն չընդունվեց։ Թեև արդեն իսկ 35 հոգի պատգամավոր ստորագրություն է տվել, որ եւս մեկ անգամ ազգային ժողովի արտահերթ նիստ գումարվի եւ եւս մեկ անգամ քննարկեն ընտրական օրենսգրքում փոփոխությունները։ Սա հոկտեմբերի 2-ի գործողությունների շարունակություն է, նրանք սաբոտաժ են փորձում այս կերպանել։ Նախ նայեք, մեր ժողովուրդը հիմա ամեն ինչ հասկանում է։ Նայեք, թվում է, որ դժվար է օրենսդրական աշխատանք, ինչ որ ասում են ռեյտինգային եւ այլն, բայց եթե դուք դուրս գաք փողոց եւ հասարակ մարդուն հարցնեք, թե ինչ է կատարվել, ինքը ձեզ կբացատրի։ Որովհետեւ այն խորամանկությունները, որ ժամանակին քաղաքական ուժերը անում էին, այն ժամանակ անցնում էին, այսօր չէ։ Հիմա նայեք, եկեք հասկանանք, հա, որ քաղաքական ուժը ինչ է ուզում։ Օ, թվում է, հա, նայեք, Եվրոպայում ասում են այստեղ, մենք սպասում ենք, որ ձեզ մոտ լինի քաղաքական կոնսենսուս։ Եվ դրսից ես եվրոպացու տեսակետից հասկանում եմ դա։ Իսկ Հայաստանում այն ինչ որ կատարվում է եվրո մեր խորհրդանում, դա հերու է քաղաքական կոնսենսուս ունենալուց։ Այսինքն, եկեք պարզ լեզվով խոսենք, ինչ է ուզում, օրինակ, հանրապետական կուսակցությունը, խմբակցությունը, որը հիմնականում նրանք են բոյկոտել, այսինքն իրենց ներկա չլինելու պատճառով հազիվ-հազիվ կվորում եղավ եւ չանցավ նաեւ նախագիծը։ Գիտեք, եթե հիմա մեկը ինձ ասեր, հանրապետականներից ազնիվ ասեր, մենք ուզում ենք, որ ռեյտինգային համակարգը մնա, ես կհասկանայի իրենց տեսակետը, բայց չէ, որ ով ընտրի կուսակցություններին կամ թիմը, սրա մասին է խոսքը։ Եվ հիմա եթե ես փորձում եմ հասկանալ հանրապետական խմբակցությանը, ապա ուղղակի ինձ թվում է նրանք ուղղակի ուզում են խանգարել։ Ուղղակի խանգարեն, որովհետև նրանք չգիտեմ ինչու այս պայքարը համարում են անձնական։ Նիկոլ Փաշինյանի դեմ անձնական, որովհետև, ну, ճիշտ ասած, ես չեմ կարծում, որ մենք ունենք ժողովրդի մեջ մի խավ, որը համաձայն է, որ հանրապետական կուսակցությունը այսպես վարվի, հա, բոյկոտի, չքվեարկի նոր ընտրական օրենսգրքին։ Ես չեմ հավատում, որ ժողովրդի մի խավը չի ուզում, որ դեկտեմբերին մենք ունենանք լավ ազատ ընտրություններ աշխարհի կողմից, լավ գնահատական ստացած ընտրությունները։ Ես չեմ կարծում, այսինքն նշանակում է, որ այս, չգիտեմ հիմա, 53 հոգի են նրանք, там 55 հոգի են այդ հանրապետականները ազգային ժողովում, նրանք ուղղակի իրենց անձնական այդ 50 հոգանոց խաղն են տանում։ Որովհետև նորից եմ կրկնում, եթե ես իմանայի, որ մեր հասարակության մեջ կար մի խավ, որը համահունչ է, հա, որոնց կարծիքը համահունչ է այդ 50 հոգու հետ, ես կասեի, դա նորմալ քաղաքական պայքար է։ Բայց այսօր իրոք մենք տեսնում ենք սաբոտաժ եւ չգիտեմ ինչու դեկտեմբերի ընտրությունների մթնոլորտը փչացնելու, այդպես միջազգայինորեն կասկածելու լեգիտիմություն տալու խնդիր այս մարդկանց կողմից։ Տեսեք, պարոն Իգիթյան, կառավարությունը, որը որ նախաձեռնողն է ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագծին, պնդում է, որ նոր փոփոխված նախագծով շատ ավելի հեշտ է լինելու ընտրություններին մասնակցել եւ հավասար դաշտում պայքարել։ Դա չի գիտակցում հանրապետական կուսակցությունը։ Ինչ կետեր կան, որ ըստ նրանց հնարավոր է, որ իրենց խոչընդոտի։ Նոր ընտրական օրենսգրքը նրանց ձեռնտու չէ։ Եթե որպես քաղաքական ուժ նայենք, ցանկացած քաղաքական ուժ, իհարկե ցանկացած քաղաքական ուժի համար այս օրենսգիրքը ավելի բարենպաստ պայմաններ է ստեղծում, հա, նայեք, թե ներկա։ Ներկա, այսինքն, չէ, նկատի ունեմ նոր նախագիծը, որովհետև եթե այն ժամանակ 5% էր այդպես շեմը, հա, անցնելու շեմը, հիմա 4% է։ Եթե դաշինքներով 7% էր, 6, եթե այն ժամանակ առնվազն 3 քաղաքական ուժ պետք է լիներ, հիմա 4, եւ այժմ այսօր նույնիսկ երկրորդ կամ չորրորդ տեղ զբաղացնող, երրորդ չորրորդ տեղ զբաղացնող նույնիսկ 2% հավաքած թիմը այս կամ այն ձևով կարող է հայտնվել խորհրդարանում, որովհետեւ պահանջվում է առնվազն 4 կուսակցություն, եւ նաեւ ամենամեծ, այդպես ասած, հավաքած
թիմի համար, որը լինելու է, չգիտեմ, դաշինքով են լինելու թե չէ, իմ քայլ կամ տանենք քաղաքացիական պայմանագիր, այսինքն Նիկոլ Փաշինյանի թիմը, այդպես ասան, ասենք նույնիսկ եթե թիմը հավաքի 90%, միևնույնը կտրվելու է եւ 70% ձայն է հաշվարկվելու իրենց համար։ Այսինքն այս բոլորը, այս բոլոր ուժերին այնտեղ ձեռնտու է, եթե վերցնեն քաղաքական տեսակետից։ Բայց ես չեմ կարծում, որ նրանք քաղաքական հաշվարկ են այստեղ անում։ Ես չգիտեմ ինչու նաեւ պատգամավորները նաեւ միջազգային ատյաններում փորձում են ներկայացնել իրավիճակը որպես իրենց հանդեպ ճնշում, եւ արդեն հանրապետական կուսակցությունը ներկայանում է որպես փոքրամասնություն դրսում, հա, օրինակ ԵԽԽՎ-ում, իրականում նրանք փոքրամասնություն չեն, որովհետեւ նրանք զգալի թիվ են կազմում խորհրդարանում, եւ ահա մենք տեսնում ենք, որ ինչպես են նրանք կարողանում բոյկոտել կամ չեզոքացնել ազգային ժողովի աշխատանքը։ Էլ չեմ ասում, որ արդեն այդ խոսակցություն եղավ, նրանք ԵԽԽՎ-ում ներկայանում են որպես փոքրամասնություն, բայց ԵԼԿ դաշինքի ներկայացուցիչը կազմում է 1-8-ից, մենք ունենք 8 տեղ եւ միայն մեկն է ԵԼԿ-ից, իսկ մնացած 7-ը ներկայանում են այն այլ ուժերը, հիմնականում հանրապետական։ ԵԼԿ-խմբակցությունը հայտարարեց, որ առաջին փուլով վարչապետի թեկնածու առաջադրելու են Նիկոլ Փաշինյանին, ով հիմա ներկայան վարչապետի պաշտոնակատարն է։ Իսկ ինչ կլինի, եթե առաջին փուլում հենց նա ընտրվի։ Հնարավոր է, որ այդպիսի քայլի էլ դիմեն հանրապետականները կամ մյուս խմբակցությունները եւս։ Նայեք, հա, ես սպասում եմ, եւ միայն ես, ընդրեղ ժողովուրդն էլ է սպասում, դա նորմալ հային բնորոշել նաեւ մի երևույթ է, երբ որ այն թիմը կամ այն խումբը, որը ստեղծել է այդ համանդրությունը եւ քվեարկել, անցկացրել է այն, ասի, գիտեք ինչ, կներեք, մենք ճիշտ սխալ համանդրություն ենք ներկայացրել ձեզ, որովհետև այն, ինչ որ մենք այսօր փորձում ենք անել, իդեմս Նիկոլ Փաշինյանի կամ ԵԼԿ-ի, հա, այդ հրաժարականը, երկու շաբաթ եւ այլն, դա մենք անում ենք իբր ձևացնելով, ոչ թե ձևացնելով, այլ փնտրելով, գտնելով միայն մեկ հնարավորություն լուծարելու այդ ազգային ժողովը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը դա այն դասական վարչապետի հրաժարականը չէ։ Ես արդեն երևի մի 20 հարցազրույց եմ տվել եւ հանդիպումներ իմ եվրոպական կոլեգաների հետ, որոնք զարմանում են, ինչու է վարչապետը, որը վայելում է ժողովրդի աջակցությունը այդպեսի, հա, եւ ինչու է հրաժարական տալիս։ Հետո ձևական պետք է երկու անգամ չեն տրվի, որ ասեն ժողովը։ Հիմա այդպիսի մի համանդրություն են գրել այս գրողները եւ այդ թիմից երևի մեկը միայն, դա Դավիթ Հարությունյանն էր, որ այս կամ այն ձևով ասեց, որ մենք սխալ կուսակցական մոնոպոլիայի համար ինչ որ բան են գրել։ Իսկ մնացածները շարունակում են պնդել, որ դա հոյակապ մի փաստաթուղթ է։ Նայեք, հիմա նույնիսկ այդ հանգամանքը այս երկու շաբաթվա ընթացքում վարչապետը պետք է առաջադրվի եւ չընտրվի երկու անգամ, կամ ընդհանրապես ուղակի երկու շաբաթ պետք է անցնի, այդ հարցի պատասխանը նույնիսկ այս համանդրություն գրողները չեն տալիս։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը գնաց այդ քայլի, որ առաջադրվի, որ առաջադրվի եւ նորից չընտրվի հիմա, որովհետեւ իրավաբանների մի մասը ասում էր, որ սա է պահանջը համանդրության։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը նաև ուզում է այդ բոլոր ձևով երաշխավորի, որ մենք այն, ինչ որ անում ենք, համանդրորեն ենք անում։ Չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը հիմա կընտրվի, ոչ թե կընտրվի, որովհետև իրան ուզում են կամ չեն ուզում, այլ որովհետև հնարավոր է նորից մի քայլ արվի ընդդեմ այս իշխանությունների։ Ես հասկանում եմ, ես ձեզ հարցը մի քիչ վերափոխեմ, դուք դիվանագիտական ձևով եք տվել, այսինքն կարող են այն սաբոտաժ անող ուժերը, իսկ դա հանրապետական կուսակցության խմբակցությունն է, վերցնի եւ ջարդի, հա, փչացնի այս համաձայնությունը, որը որ ի վերջո մի կերպ կայացավ դեպի արտահերտ ընտրություն գնալու ճանապարհին։ Ну ճիշտ ասած, իրանք ամեն ինչ կարող են անեն։ Ընդ որում ես չգիտեմ, նրանք դա կանեն, որովհետեւ հակապետական են, թե դրանք կանեն ուղղակի համառելով Նիկոլ Փաշինյանի հետ պայքար, անձնական պայքար,
ուղակի զուտ խանգարելու, կամ չգիտեմ, նախանձությունից, կամ իրենց փրկելու համար, իրենց այսինքն շահերը կամ չգիտեմ, այլ հարցեր փրկելու համար, ես չգիտեմ, բայց երբ որ քաղաքական գործիչը, հատկապես պատգամավորը, որը այն ինչ որ պետք է անի Հայաստանի համար, շեղվում է այդ սկզբունքից, ինքը ամեն ինչին ունակ է, և այստեղ զարմանալ պետք չի, ու ուղղակի ուրիշ հարց, որ ես գտնում եմ, որ նրանք հասկանում են, որ այսօր դատավորը իրենց առարկի ոչ թե օրենքն է, ոչ թե ազգային ժողովն, այլ ժողովուրդն է, իսկ ժողովրդի պատիժը, ես նկատի չունեմ ֆիզիկական պատիժը, պատիժը քաղաքական դիակ դարձնելու կամ չգիտեմ անբարոյական մակարդակին հասնելու այդ մարդկանց, շատ անսպասելի է և անկանխատեսելի է և դաժան։ Այդ պատճառով ցանկացած քաղաքական գործիչ պետք է հասկանա այն պատասխանատվությունը իր քայլի, ու ես չեմ կարծում, որ նրանք պետք է այսպիսի մակարդակի խաղեր անեն, խաղան ոչ միայն իրենց համբավի հետ, կամ չգիտեմ, եթե այդպիսին ունեն, ապա նաև Հայաստանի ճակատագրի հետ, ժողովրդի, հա, այդպես սպասելիքների հետ։ Այս կերպ այդ ուժերը ավելի շատ չեն իրենց հեռացնում ժողովրդից, հաշվի առնելով, որ ընտրությունները ընդհակառակը նրանք պետք է փորձեն այնպիսի բաներ անել, որպեսզի գոնե մի փոքր տեղ թողնեին, որ մարդիկ ընտրեին իրենց, բայց նմանատիպ քայլերով նրանք ավելի չեն խորացնում այն մտայնությունը, որ իրենք այնուամենայնիվ գուցե չհայտնվեն ազգային ժողովում։ Նախ ուժեր բառը ես շատ զգուշությամբ կկերայի, որտեղ նրանք այսօր ուժ չեն, հատկապես եթե վերցնենք եվրոպական պատկերացումը, դա power նշանակում է իշխանություն, նրանք իշխանություն չեն, նրանք ընդամենը 55 կոճակ, կոճակի տեր, այսինքն նորից եմ կրկնում, քաղաքական ուժը այն ժամանակ է ուժ և իր քայլի համար ցանկացած ձևով արդարացում ունեցող, այն միայն այն ժամանակ է, երբ որ ինքը հասարակության մեջ ունի իր նման մտածող կամ իր ընտրազանգվածը, որը այսօր չկա, այս պատճառով այս մարդիկ ուղղակի իրենց անձնական խաղն են տանում, ինչ վերաբերում է ժողովրդի մեջ կունենան իրենք շանս ընտրվելու, թե չընտրվելու, դու ճիշտ եք ասում, իհարկե շատ բան է կախված, թե այս իրավիճակում, անցումային իրավիճակում, այս կամ այն խումբը քաղաքական ինչպես իրեն պահելու, եթե այսպես պետք է պահեն, ապա ես չեմ կարծում, որ մեր հասարակության մեջ կգտնվի 4% զանգված, որ այդպիսի ուժ, թեկուս փոքրատիվ կցանկանա ունենալ ապագա ազգային ժողովում, որովհետև անկախ ամեն ինչից, անկախ այդ բանից, ով ինչպես է վերաբերում Նիկոլ Փաշինյանին, մեկը կա մեր հասարակության մեջ, իրեն հավանում է, մեկը չեզ օգե, մեկը նույնիսկ չի սիրում, բայց Նիկոլ Փաշինյանին չսիրելը, չսիրողները երբեք չեմ կարծում կհավաքվեն և կտան իրեն ձայները մի քաղաքական ուժի, որը որ խաղի համար է գնում, խաղ անելու համար է գնում ազգային ժողով, այլ ոչ թե իրենց շահերը պաշտպանելու, որովհետև այն ինչ որ մենք կոչում ենք քաղաքական կոմպրոմիս կամ համաձայնություն, դա այն խաղերը չեն, որ հիմա արվում են ազգային ժողովում, այլ դա իրոք համաձայնություն է, և ես հույսով եմ կամ համոզված եմ, որ Հայաստանը կդառնա այդպիսի մի երկիր, որ նույնիսկ այլ կերպ, այլ քաղաքական կամ նույնիսկ սոցիալական շահեր ունեցող ժողովրդի մեջ զանգվածը կունենա իր ներկայությունը ազգային ժողովում, բայց այդ ներկայությունը կարողանա իր կոմպրոմիսային, հա, փոխզիջումային ձևով գտնի այլ ուժերի հետ համաձայնություն, այլ ոչ թե այս ձևերով։ Դրա համար ես գտնում եմ, որ այսօր ձեր հարցին ուղղակի պատասխան, ամեն այդպիսի քայլ նվազեցնում է հանրապետական կուսակցության հնարավոր շանսը կամ ներկայությունը ապագա ազգային ժողովում։ Պարոն Իգիթյան, դուք ինչ հիմք եք տեսնում իշխանության այս շտապողականության մեջ, որովհետև հասկանալի է, որ արտաքուստ
պետք է լինեն ազգային ժողովի ընտրություններ, որպեսզի հեղափոխությունը հասցվի ավարտին։ Բայց կան տեսակետներ նաև, որ իշխող ուժը ինքը որոշակի մտահոգություններ ունի, որ եթե ընտրությունները շատ ավելի ուշ լինեն, որոշակի զանգված կարող է հիասթափություն ապրել եւ սպասելուց եւ նաեւ որոշակի քայլերից։ Վառ օրինակ, որոշակի նշանակումներ եղան, որոնք դժգոհությունների ալիք բարձրացրեցին։ Նախկին համակարգի որոշ կադրեր տեղ են գտնում այս համակարգում եւ բացատրությունն այն է, որ պրոֆեսիոնալների ներուժը պետք է օգտագործել երկրի զարգացման գործում։ Դուք ինչ եք կարծում, շտապողականության հիմքը ո՞րն է այս ամենում։ Բացի այն, որ հեղափոխությունը պետք է ավարտին հասցնել։ Նախ ես երևի մի ճանապարհ եմ անցել կամ մի նաեւ պրոֆեսիոնալ կամ քաղաքական, որ հանգիստ կարող եմ ասեմ, ինձ իրոք չի հետաքրքրում պահի տեսակետից ընտրությունների օրը ավելի պես շահավետ է այս կամ այն քաղաքական ուժին։ Այս տեսակետից ես այդ խնդիրը չեմ նայում։ Ես նայում եմ խնդիրը պետական տեսակետից եւ միջազգային, այդպես Հայաստան դեպի Հայաստան վերաբերմունքի տեսակետից։ Ես արդեն մայիս ամսին մեսեջներ եմ ուղարկում Նիկոլ Փաշինյանի թիմին, թե ինչպես կարելի է լուծարել այն ժամանակ խորհրդարանը, որովհետեւ գիտեք, ազգային ժողովը ինձ համար դա այն 65 կամ 30 կամ այս կամ այն խմբակցությունը չէ, դա ինստիտուտ է, որը օժտված է կոնկրետ եւ շատ կարեւոր ֆունկցիաներով։ Ի վերջո միակ ինստիտուտը, որը կարող է վերահսկել կառավարությունը կամ ժողովրդի այդպես շահերը ներկայացնել, դա ազգային ժողովն է, եւ մենք այս ինստիտուտ արդեն 5 ամիս թե 6 ամիս չունենք, եւ այս մի քանի դեպքեր, այն թվում նաև ձեր նշած հոկտեմբերի 2-ի դեպքը, երբ որ 67 պատգամավոր, չգիտեմ ինչ դրդապատճառներից, ավելի շատ անձնական որոշեցին, որ ինչ որ մի օրենք, իմ կարծիքով հակասամանդրական օրենք ընդունեն, ինչի եմ ասում հակասամանդրական, որտեղ նրանք այդ 60 հոգի ասացին, որ սամանդրության կետը կմեկնաբանենք այս ձևով, ինչպես որ մենք ենք մեկնաբանում։ Սա էր իմաստը։ Եվ իմ տեսակետից ընտրությունները պետք է լինեին այն ժամանակ արդեն, հա, մայիս ամսին, հունիս ամսին եւ այլն։ Հիմա դեկտեմբերին ինձ թվում է բոլորը ասում են ուշ է, եւ չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը գնում է կամ մենք բոլորս, հա, նաեւ չմոռանանք, որ ի վերջո մենք էլ ենք, հա, գնում, ես ժողովրդի նկատի ունեմ, ես էլ որպես ժողովրդի մաս գնացել եմ եւ պահանջել եմ արտահերթ ընտրություններ, եւ այդտեղ ես տեսել եմ հազարավոր, հա, տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք ուզում են նոր ընտրություններ, եւ 100 հազարավոր մարդիկ։ Եվ ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանի թիմը գնում է նոր ընտրություններին, որովհետեւ նրանք մտածում են, որ թենք մայիսին կունենան ավելի քիչ ձայներ եւ կամ պակաս։ Մայիսին ես չգիտեմ ինչ ելնելու։ Կարող է այդպիսի իրավիճակ լինի, որ Հայաստան որպես պետություն կկործնի իր աշխարհում, հա, հնարավորությունները եւ աշխարհակահաղական հնարավորությունները։ Սա պետք է, այս տեսակետից պետք է նայենք արտահերտ ընտրություններին։ Ինչ վերաբերում է այս կամ այն պաշտոնին մարդկանց նշանակելուն, ես շատ եմ կարևորում այդ հարցը, բայց այնուամենայնիվ գտնում եմ երկրորդական, որովհետև մենք հիմա խոսում ենք ավելի շատ քաղաքացիական պաշտոնների մասին, չնայած նրանք նաև քաղաքական բնույթ ունեն։ Եթե կոնկրետ Հունան Պողոսյանի հետ կապված, պետք է ստուգվի, իրոք այդ մարդը լավ կյանք է, ճիշտ կյանք է ապրել, թե ոչ։ Անկախ այդ բանից Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, որ դա նաև իր տոլերանտության կամ քաղաքական համերաշխության խնդիր է, դա կարևոր է, բայց դա երկրորդական։ Եթե մարդը սխալ է աշխատել իր օրենքի խախտումով է աշխատել աշխատանքի տեղում, ուրեմն չպետք է նշանակվի հակառակը, այնտեղ նաև պատասխանատվությունների հարց կա։ Բայց ինձ համար մի Պարոն Գիտյան, գուցե նախկինում խաղի կանոններն են ուրիշ եղել, հիմա այլ են, անընդհատ այսպիսի մեկնաբանություն կա, որ նրանք այս խաղի կանոններով կարող են ավելի ճիշտ աշխատել, հնարավոր է այդպիսի բան լինի։ Այո, գիտեք, եթե մենք ֆունկցիոներների մասին ենք խոսում, այն ինչ որ կոչվում է քաղաքացական պաշտոն, հա, այսինքն աշխատող, ուղղակի մարդ, որը որ աշխատում է իր տեղում եւ առաջնորդվում է աշխատանքի նկարագրման, job description, հա, այն ինչ որ ինքը պարտավոր է անել, ապա էական չի նախագահ ով է եւ վարչապետը ով է, իրանք պետք է աշխատեն։ Ի վերջո նայեք,
Ֆրանսիայում մոտ 6 միլիոն ֆունկցիոներ կա, այսինքն մարդիկ, որոնք աշխատում են բարձր պաշտոններում, նախագահ Մակրոնն է, թե նախկինում Օլանդներ, նախկինում Սարկոզիներ, նախկինում Ժակ Շիրակներ, նրանք աշխատում են, իրականացնում են իրենց աշխատանքը, նույնիսկ դիվանագետները, հա, իրենց տեղում աշխատում են։ Երևի թե մենք էլ կդառնանք այդպիսի երկիր։ Բայց ձեր հարցի մեջ նաև պատասխանը կար։ Օրինակ ինձ համար կարևոր էր եւ զարմանում եմ, որ Հունան Պողոսյանը այդպիսի հայտարարություն չի անում։ Ուղղակի ինքը պետք է ասի, որ այնինչ որ ինքը անում է, իսկ մենք տեսնում ենք, հա, որ նաև ոստիկանությունը շատ հաճախ չափից ավել օգտագործում էր ուժ, ոչ զինված քաղաքացիների, հավաքների հանդեպ եւ նույնիսկ լրագրողների։ Չէ՞ որ մենք գիտենք, որ միջև հիմա լրագրողներ կան, որ կոնկրետ հարցեր ունեն Հունան Փողոսյանին։ Եվ Հունան Փողոսյանը պետք է ուղղակի ասի, այնինչ որ ինքը անում էր, ինքը անում էր հրամանի իրականացման ձևով, թե՞ չէ։ Օրինակ ինքը պետք է ասի, ես հրաման եմ ստացել կոշտ ձևով ծրել հանրահավաքը։ Եվ այդ կոշտության մակարդակը ինձ հրամանի տեսքով ասացին, որտեղ վերջում մենք պետք է հասկանանք, հա, ծրել խաղաղ, այդպես ասած, երթը կարելի է եւ շատ մի այդպես սամանի մեջ կոշտից մինչեւ կոշտ մի քիչ փափուկ։ Ինքը անընդհատ կոշտություններ իրականացնում։ Ինքը պետք է ասի, իրոք դա այդպիսի հրամաններ ինքը ստանում, թե ուղղակի ինքը այդպես էր ինքը պատկերացնում։ Դա շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որ ամեն մեկը նոր պաշտոնի գնալուց առաջ բացի բոլոր իր, պես ասած, գաղտնիքները, որովհետև ես հասկանում եմ, որ անձնական կյանքի իրավունքը ցանկացած մեկը ունի, բայց դա չի տարածվում այլ մարդկանց վրա, որոնք մի պաշտոն են զբաղացնում, որը առնչվում է ուղղակի ձևով, առնչվում է մարդկանց կյանքի հետ։ Եվ մարդկանց հետաքրքիր է, իրոք ինքը դաժան մարդ է իր բնույթով, թե ուղղակի լինելով ենթակա մարդ, հա, գեներալ, բայց այսպես ենթակա պաշտոն զբաղեցնող մարդ, ինքը պարտավոր էր իրականացնել հրամանը։ Վարչապետն ասում է, որ բարիկադները քանդելու ժամանակն է եկել։ Որքան կարելի է այդ բարիկադները քանդել։ Ես բարիկադները, առայժմ այդ բարիկադները կան, հա, այդ բարիկադը այսօր ազգային ժողովում է։ Մեզ մոտ բարիկադը միշտ եղել է իշխանության մեջ, որովհետև ես ժողովրդի մեջ, այդպես ժողովրդի մի խավ, այլ ժողովրդի մի խավից, ինչպես որ այլ երկրներում ենք տեսել, օրինակ Ուկրաինայում, հա, այս կամ այն ձևով եղել են ժողովրդի մեջ տարբեր տեսակետներ։ Մեզ մոտ այդպիսի բան չի եղել։ Մեզ մոտ եղել է բարիկադ ժողովուրդ և իշխանություն, կամ իշխանության մեջ ազգային ժողովում այս բարիկադը։ Այս բարիկադները չեն քանդվում, որովհետև այսօր նախկին ուժը չի ուզում դա քանդի։ Որովհետև այդ բարիկադը իրենց ուղեղների մեջ է։ Նրանք չգիտեմ ինչի համար են պայքարում։ Այդ պայքարը, որ տանում է նախորդ իշխանությունը ի դեմ հանրապետական կուսակցության, ես չեմ հասկանում այս պայքարի իմաստը և նպատակը, որովհետև ցանկացած պայքարի մեջ պայքարողը հասկանում է, ինչ է նշանակում հաղթանակ։ Ինչ է հաղթանակը, ինչպես են նրանք պատկերացնում իրենց հաղթանակը։ Այսինքն Սերժ Սարգսյանի վերադարձն է դա իրենց հաղթանակը, թե օրինակ Նիկոլ Փաշինյանի տապալելն է իրենց հաղթանակը, թե այդ ժողովրդի հույսերի այդպես խատարումը հուսահատ լինելն է իրենց հաղթանակը։ Ես չեմ հասկանում։ Եթե իմանայի, ես կասեի այդ բարիկադի իմաստը։ Այսօր նորից եմ կրկնում, իրենց բարիկադի իմաստը ուղղակի իմ կարծիքով, ես ուզում եմ նաև հասկանում եմ, որ այդտեղ մարդիկ են, մեր քաղաքացիներն են, չնայած հանրապետական են կամ ոչ հանրապետական են, համաձայն եմ այս Նիկոլ Փաշինյանի հետ, ի վերջո դա մեր, այդպես ասած, հասարակության մասն են, բայց իմ կարծիքով նրանք ապրում են իներցիայով, նրանք չեն հասկացել, որ այս Հայաստանը, որ այսօր մենք ունենք, արդեն ուրիշ Հայաստան է, եւ այնտեղ հանրապետական վարգավաճ, նախկին ձևով կամ դաշնակցություն կամ ելք արդեն այն նույն ձևով չեն։ Այսօր շանս ունեն բոլորս իր լյուման ունենանք, կարող է մի քիչ ռոմանտիկ, ֆանտաստիկ բան եմ ասում, բայց այսօր իրոք այդպիսի իրավիճակ է, որ ցանկացած մեկը անկախ անցալից շանս ունի
իր լյուման, իր ներդրումը ունենա նոր Հայաստան ստեղծելու մեջ եւ իր տեղներ ունենալու։ Ահա նայեք, այս տեսակետից արդեն ես այս ձևով եմ հասկանում Նիկոլ Փաշինյանի ասածը, որ եթե ինչ որ մեկը այս կամ այն ձևով կարող է օգտակար լինի ոչ թե իշխանությանը, այլ պետությանը կոնկրետ, հա, իր, չգիտեմ, փորձով կամ ազդեցությամբ, ապա ինքը այդ Փաշինյանի այն հայտարարությունը, որ հանրապետական որոշ մարդկանց կարող ենք տեսնել նաև քաղաքացիական պայմանագրի համամասնական ցուցակում, այս համատեքստում եք դիտարկում։ Ես ուղղակի ձևով այդպես չէի դիտարկի, որովհետև այն քաղաքական ուժերը, որոնք ուղղակի ձևով հա կեղծել են ընտրությունները կամ տեղյակ են եղել, որ իրենք հայտնվել են ազգային ժողովում, որովհետև իրենց համար մարդկանց գումար է բաժանվել, հանտրակաշարք, մարդկանց ճնշել են ադմինիստրատիվ ռեսուրսներով, իրենց երեխաներին որպես պատանդ պահելով, այդպես անուղակի հա ճակերտների մեջ, դպրոցներում, մանկապարտեզներում ստիպել են ծնողներին ներկայանալ կամ ինչ որ այս կամ այն ձևով քվեարկել։ Այս մարդիկ, որ դա իրականացրել են, ուղակի կապ են ունեցել նրա հետ, կամ անուղակի այն իմաստով, որ իբր մաքուր գտնվելով հայտնվել են պարլամենտում, այս մարդիկ ինձ թվում է քաղաքական դաշտում լինեն չլինեն, ոչ թե Նիկոլ Փաշինյանը պետք է որոշի իրենց ընդգրկելով ցուցակի մեջ, այլ ժողովուրդը պետք է որոշի։ Այսինքն, այստեղ իրենց խնդիրը Նիկոլ Փաշինյանի հետ հարաբերությունները չեն։ Այս մարդիկ պետք է զրոից գնա ժողովրդի մոտ, հաշվի առնելով բոլոր իրենց այդպես ասած քաղաքական դաշտում բացասական եւ դրական դերակատարությունը, փորձեն ժողովրդի մեջ գտնեն այն ընտրախավը, որը որ իրենց տեսնում է իրենց շահերի այդպես առաջ տանող։ Սա է միակ քաղաքական գործիչի միակ ճանապարհը, դա է, եւ նրանք ինձ թվում է պետք է այդ ճանապարհ անցնեն։ Այս ընտրությունների վերջո ինչ եք կարծում, կլինեն գաղափարական հենքի վրա, թե այնուամենայնիվ կրկին վստահություն հարաքվենք ունենալու, ինչպես Երևանի ընտրությունները տեսանք եղան։ Մենք ավելի շատ ոչ թե նույնիսկ վստահության հարցն ենք լուծելու, մենք գնում ենք երկրի պետության առաջի դեմ կընտրելու։ Եվ այսօր այդ առաջի դեմքը ժողովուրդը, այն որ կանգնած է փողոցում, կանգնած է եւ շարունակում է այդպես կանգնել, նույնիսկ իրենց բնակարաններում նստած այդ ժողովուրդը շարունակում է մնալ փողոցում, նրանք պետության ղեկավար տեսնում են Նիկոլ Փաշինյանին։ Այսօր որևէ քաղաքական ուժ, այլ քաղաքական թիմ, ուժ, չգիտեմ, մարդկանց հավաքածու, ես չեմ տեսնում, որ որևէ մեկը առաջարկի այլընտրանք երկրի նախագահի տեսակետից։ Այս ընտրությունները չեն լինելու գաղափարների, չգիտեմ, դեբատներ եւ այլն։ Նորից եմ կրկնում, այդ հեղափոխության շարունակությունն է, եւ այսօր մենք գնում ենք արդեն լեգիտիմ ձևով, չնայած ընտրելով խորհրդարան, բայց բոլորս հասկանում ենք, մենք գնում ենք Նիկոլ Փաշինյանին ընտրելու։ Եվ այս տեսակետից մեկը կասի դա վստահություն Նիկոլ Փաշինյանին, մեկը կասի այլ, բայց այսպես է լինելու, որ մենք գնում ենք ազգային ժողովի արտահերթ ընտրություններին, բայց նախագահական կոնտեքստով, նախագահական ընտրությունների կոնտեքստով։ Սա է, եւ սրա հետ չենք կարող հաշվի չնստել, եւ նորից եմ կրկնում, այն մարդիկ, որ այսօր ասում են, ով է լինելու ընդդիմությունը, երկրորդ ուժը եւ այլն, ես հասկանում եմ իրենց ասածը, բայց նորից եմ կրկնում, եթե մեկը ուզում է հաղթի կամ, չգիտեմ, նույնիսկ դերակատարություն ունենա, ինքը պետք է առաջի հերթին ժողովրդին ներկայացնի այն մարդուն, որ ինքը տեսնում է երկրի ղեկավար։ Այսօր նորից եմ կրկնում, որևէ քաղաքական ուժ սրա մասին որևէ հայտ չի ներկայացրել։ Շնորհակալություն, պարոն Իգիթյան։ Իմ զրուցակիցը միջազգային փորձագետ Հովհաննես Իգիթյանն էր։ Կհանդիպենք։